Մարտի 11-ին կեսգիշերից քիչ անց Մայրաքաղաքի Անդրանիկի փողոցում ծառայելիս Երևանի պարեկները թմրամիջոց ապօրինի պահելու, օգտագործելու եւ իրացնելու կասկածանքով ձերբակալել եւ ոստիկանության Մալաթիայի բաժին են տեղափոխել Գեղարքունիքի մարզի Խաչաղբյուր գյուղի բնակիչ 22-ամյա մի երիտասարդի։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է զիպ փականով 14 փաթեթ եւ կպչուն ժապավենով փաթեթավորված շագանակագույն կոշ զանգվածներ, ընդհանուր ավելի քան 21 գրամ։ Նա հայտնել է, որ թմրանյութը ձեռք է բերել Telegram-ի միջոցով հետագայում նշված վայրերում տեղադրելու համար։ Մարտի 15-ին ժամը 12:25-ին թմրանյութ պահելու եւ օգտագործելու կասկածանքով Հրազդանի կիրճում պարեկները ձերբակալել եւ ոստիկանության կենտրոնական բաժին են տեղափոխել 28-ամյա երևանցի մի երիտասարդի։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է մոխրացած հետքերով կաթուցիչ ու 20 դեղահապ։ Մարտի 16-ին ժամը 15-ին Դալմայի այգիներում թմրանյութ պահելու եւ իրացնելու կասկածանքով պարեկները ձերբակալել եւ Մերսեդեսով հանդերձ Մալաթիայի բաժին են տեղափոխել Կոտայքի մարզի Բալաովիտ գյուղի բնակիչ 30-ամյա մի երիտասարդի։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է կպչուն ժապավենի 13 փաթեթ, ընդհանուր 26 գրամ քաշով, մոխրացած հետքերով կաթուցիչ եւ դեղնականաչավուն զանգվածով թղթե փաթեթ։ Նա հայտնել է, որ փաթեթներում եղած մարիխուանան ձեռք է բերել Telegram-ի միջոցով։ Մարտի 19-ին գիշերվա ժամը 3:45-ին Եղևարդի խճողում ծառայելիս Մայրաքաղաքի պարեկները թմրանյութ ապօրինի պահելու եւ օգտագործելու կասկածանքով ձերբակալել եւ Nissan Magnus-ի մեքենայով հանդերձ ոստիկանության Դավիթաշենի բաժանմունք են տեղափոխել 35-ամյա երևանցի վարորդին եւ Վայոց ձորի մարզի Արենի գյուղի բնակիչ 28-ամյա ուղևորին։ Արենցի երիտասարդի անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է թղթե 4 փաթեթ, ընդհանուր ավելի քան 52 գրամ քաշի մարիխուանայի նմանվող զանգվածներով։ Ըստ նրա կանեփն ինքն է հավաքել վայրաշտպերից եւ անձնական օգտագործման համար պատրաստել թմրանյութ։ Մարտի 21-ին ժամը 23-ին թմրանյութ ապօրինի պահելու, օգտագործելու եւ իրացնելու կասկածանքով Ազատության պողոտայում պարեկները ձերբակալել եւ ոստիկանության Հարաբկիրի բաժին են տեղափոխել երևանցի 31-ամյա մի երիտասարդի։ Պարեկներին նկատելով նա ինչ-որ բաներ նետել ծառի տակ։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել է ավելի քան 10 գրամ ընդհանուր քաշով կպչուն ժապավենի 7 փաթեթ եւ ծալովի դանակ։ Մարտի 22-ին գիշերվա ժամը 2:45-ին Կոմիտասի պողոտայում ծառայելիս պարեկները նույն կասկածանքով ձերբակալել եւ Չանգան Մագնիշի մեքենայով հանդերձ ոստիկանության Հարաբկիրի բաժին են տեղափոխել երևանցի 32-ամյա վարորդին ու նրա գավառցի 19-ամյա ուղևորուհուն։ Ուղևորուհու անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է զիպ փականով 3 տոպրակ լցված ընդհանուր 36 գրամ քաշով կրիստալի նմանվող նյութով։ Նույն օրը առավոտյան ժամը 5:35-ին Գրիբոյեդովի փողոցում ծառայող պարեկները թմրանյութ ապօրինի պահելու եւ օգտագործելու կասկածանքով ձերբակալել եւ ոստիկանության Հարաբկիրի բաժին են տեղափոխել երևանցի 24-ամյա մի երիտասարդի, որն այդ պահին կուլ է տվել փոշենման զանգվածով պոլիէթիլենային մի տոպրակ։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է նման մեկ այլ տոպրակ բյուրեղանման զանգվածով։ Երիտասարդը հայտնել է, որ հայտնաբերվածը կրիստալ է, իսկ կուլ տվածը հերոին, ու երկուսն էլ ձեռք է բերել անձնական օգտագործման համար։ Մարտի 26-ին ժամը 14:35-ին այս անգամ նաև իրացնելու կասկածանքով Հրազդանի կիրճում պարեկները ձերբակալել եւ ոստիկանության Մաշտոցի բաժին են ներկայացրել 35-ամյա երևանցի մի տղամարդու։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է ընդհանուր մոտ 27 գրամ քաշի դեղնականաչավուն զանգվածով 13 փաթեթ եւ 1 կաթուցիչ։ Նա հայտնել է, որ մարիխուանայի փաթեթները նախատեսված էին տարբեր վայրերում տեղադրելու համար։ Բոլոր դեպքերով կազմված փաստաթղթերն ու ձերբակալվածները ներկայացվել են նախաքննական մարմին։ Նախաձեռնվել են քրեական վարույթներ, բոլոր դեպքերով էլ հանգամանքները պարզվում են։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։